աշխատանք, մենակ թե ստեղ տունը մեր կառուցենք։ Մեր բոլոր երազանքները ունեին ու դեպ մեր ցանկությունն է մեզ մյուսը։ Մենակ թե չարտագաղթում։ Ես երազում եմ մեկ միասին Ուզեց ամեն օր երաժիշտներից իրար միս են։ Ես երազում եմ ապրել Բրազիլիա։ Այտես, մի շարժի, մի շարժի։ Վերջի զակիս մի քանի օր ու մի քանի ժամ, առաջ։ Երեխեք, ինչ առաջարկ անենք, դե ասեք ինչ անենք, սցենարի համար, ասեք ում դիմենք, որ համ ծիծաղ լինի, Երգ լինի, պար լինի, Պարը Արցախ լինի, մի խոսքով թույն լինի։ Մեզ կօգնի այդ բոլոր հարցերում մեր ընկեր Ստեփանը։ Ես ամենևին էլ համաձայն չեմ։ Ինչ է խոսում։ Չեմ հասկանում։ Կտրտվում ա, բան չի լսվում։ Հիմա ասեմ ինչ եմ ուզում։ Թող պարը լինի բալետ։ Չեմ հասկանում, սա դպրոց է, թե կաբառ է։ Դու այսքան բա ոնց ես պատկերացնում, որ տղաները ստեղ բալետ են պարում։ Վերջին դասաժամն է, ճիշտը հայկականն է, վերջ։ Ուրիշ ոչ մի երգ ու պար չէ, որ մեր անունն է հայ։ Սենց որ մենք շատ խորանանք, Մայքլ Ջեքսոնն էլ ա հայ։ Մենք այսօրվա դասին երկար ենք սպասել, ու այսուհետ գիտենք ինչը վերդասել։ Խորթ է մեր ցինիզմը, Առավել ևս դարվինիզմը։ Բայց Ուզում եք ես ուրախ օրը դրանց բաց անեք։ Բարեսիրտ ենք, բարեկիրթ, չէ որ մեր անունն է հայ։ Մերն է վաղն ու ապագան։ Ամեն դեպքում ես կպարեմ դասական։ Դասականը ինչ է, եթե հնդկականը չէ, դասն է մեր ավարտական, ռամը լինի օգնական, ազգիս կեսը մեծացավ սերիալներով հնդկական, որոշել եմ էս տարի արտագաղթեմ Հնդկաստան։ 12 տարի սերիալներից պես անցավ, ախր ես ասեք ինչպես, ոնց կպանավացավ, Քուշին ինձ պիտի տանի, Թաջ Մահալում վրցնի, Քուշին հենց քնադառնա, ես տուն կվերադառնամ։ मैं तेरा हाय रे जबरा होए रे जबरा फैन हो गया, मैं तेरा हाय रे जबरा होए रे जबरा फैन हो गया, ओ तुझे देखते ही दिल में ढैन ढैन हो गया, मैं तेरा हाय रे जबरा होए रे जबरा फैन हो गया। Այ հա։ Ոլավ դևայ, ոլա դևայ, հերիք ա նայեք էդ սերիալները մեր տեսակի, վերջը կտան էդ տեսակի դեգրադացիաները, ոնց եք լսում թուրքի լեզուն, մի հատ էլ սիրում եք դրանց ֆիլմերը, Լուսիա ասա, ասա Լուսիա, գցել քեզ կորյաները։ Նանիան, Լուսի, նանիան, ումեո զարանեգա, հանգկեգի խմկուա, նյոնգոսու է չոպիեսա։ Չարտագաղթեք։ Բարսելոնա, Ռեալ, Բարսելոնա, Ռեալ, Մեսսի։ Խնդրեմ։ Առավոտից իրիկուն 10-ի ժամին, թե 10-ից հետո ընթանում է այս կռիվը, թող փաստի, սա մեր պետոն։ Ես չգիտեմ տարբերությունը՝ Մադրիդ, Բարսելոնա, ինձ համար ֆուտբոլը դա մեր Հենոն է։ Ես երազում եմ լինել Բարսպանիայում, Իսպանիայում, Բարսայի հետ թե խմել իրենց դաշտում։ Մեկ էլ գալիս է Ռոնալդոն ու կողքից գոլ է խփում։ Ու սենց ամեն օր Գևուշն ու Լիլիթն իրար միս են ուտում։ Ես երազում եմ ապրել Բրազիլիայում, կազմակերպել կառնավարներ, հագնել թիթիզ շորեր, բայց իմ կողմնորոշումները ռազմական ոլորտում իմ գունավոր երազանքները կամուֆլյաժ են դարձնում։ Ես կդառնամ ես դերասանուհի Հոլիվուդի, Վուդի Ալեն ինձ խոստացել է գլխավոր դեր տալ։ Եթե գնաճեմ բարևներ հղիր Ջեյմս Բոնդին, ասա Անուշն էլ չի ուզում դառնալ գաղտնի գործակալ։ Ես երազում եմ մեկնել սիրո քաղաք ու Քոչարի պարել Էֆելյան աշտարակի տակ։ Համ էլ ունեմ սենց մի երազանք, փակել տալ գործարանները, խմիչք։ Ես դառնալու եմ տյունինգիստ, այսինքն դիմահարդար, ափսոս որ անհնար է, մեկ հապա շուտ կելնայեմ մարդկանց հոգին։ Մեր բոլոր երազանքները ունեն երկու թևեր, մեկը ցանկությունն է, իսկ մյուսը կամքն է, կամքն է մեր։ Մեր բոլոր երազանքները ունեն երկու թևեր, մեկ ցանկությունն է մեր, իսկ մյուսը Մենակ թե չարտագաղթի։ Այ դե իշ շեշտան եմ բռնե հարամ է ճամբա, բարին ճաշնալ ես վիրիշկալ ես Նիգարանի կարդալա։ Ավարտել եմ պսայվելեի, թե մենի ուշնամիտքը դուսնի։ Մոռացիր էի, որ աշխարհի կենտրոնը Արամուսնի։ Դրա համար մեր Լիդան որոշել է դառնալ օդաչու, որ չափի ամբողջ աշխարհն ու տուն գա ամենավերջում։ Որովհետև մեր խողնաճուրը չունի աշխարհը։ Ու սրա հետ ամենևին էլ կապ չունի Ռազմիկ Ամյանը։ Ես ուզում եմ ընդունվել միջազգային հարաբերություններ, իմ երկիրը այլ լեզուներով օտարներին ներկայացնել, երազում եմ ստեղծագործություններս տպագրել, կստացի հենց տպագրեցի բոլորիդ մի հատ նվեր։ Так, զբաղվում եմ մեծ թենիսով, Կուրնիկովան, հետո վա։ Երազում եմ լինել Հռոմում, մի օր լողալ Կարմիր ծովում։ Օ, երեխեք, что-то հուզվում եմ։ Գնալով համոզվում եմ, որ ես это самое ինչը շատ հայրենասեր։ Գևորգ ջան, բարև։ Բա դու ինչ ես երազում։ Ասեմ, Անահիտ ջան, աշխարհին խաղաղություն։ Մեր բոլոր երազանքները ունեն երկու թևեր, մեկը ցանկությունն է, իսկ մյուսը կամքն է, կամքն է մեր։ Մեր բոլոր երազանքները ունեն երկու թևեր, մեկ ցանկությունն է մեր, իսկ մյուսը Փողը։ Չէ, դե։ Է, դե, է։ Հոպ, հերոինա, խոսքը հերոինա, դե հերո ջան ասա, ինչ կա ասա։ Սիրելի ուսուցիչներ, հարազատ բարեկամներ, այսօր դասն է վերջին, պիտի հեռանանք, ես տարիների մեջ այս ունեմ շատ լավ ջերմ հուշեր, բացի մի բանից։ Между нами стоит лёд։ Դեռ չորրորդ դասարանից ես ուր ասես գնացի, բայց յոլա չգնացի էս աղջկա հետ։ Օրն է, հաշտվեք։ Երբեք։ Տատինա, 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 տրա, տա, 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 տա։ Սաղ աղջիկներն են մեղավոր։ Դու սենց գիտես, թե ես մոռացել եմ, թե ինչպես նույն այդ չորրորդում էինք, երբ ինձ հրեցիր, ես ընկա ու նոր գնված ու նաև իմ շատ սիրած սպիտակ ռետուզիս ծունկը պատռեցին նենց որ Առ, բարը մաշես։ Между нами тоже լոխ լավ չի։ Երկիրը երկիր չի։ Ստոպ, էդ տենց չի։ Հո, ինչու լավը չեք հիշում, չէ որ դարձել ենք մի ընտանիք։ Հիշեք, թե մենք դասի ժամին ինչպես էինք իրար օգնում, գիրքը բաց ու թարսած դնում էինք սեղանին, հեռվից կարդում էինք թաքուն ու մի բան էլ դժգոհ մնում։ Հազում ա, կրկնում ա, ձգում ա բառերը մինչև զանգը տա յա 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 յա։ Կարգի առջևում քննությունն ա, ոնց ես հանրը գրելու։ Դե մի բան կանենք էլի։ Ոչ մեկ էլ չի կարող քեզ այս պարագայում օգնել։ Էնտեղ դու չես կարող ասել կլինի մի հատ կրկնեմ։ Քննությունները, մի կողմ իմ սերը, իմ տեղորն է ու դրա դասերը, աղջիկներ ջան, ինձ ձեր հարսանիքին չմոռանաք կանչել, որ շախ անեմ, Փոքրուց գողական եմ գնում ու լսում եմ բլատնոյ ու դար։ Բայց ես վերջերում որոշել եմ դառնալ կնոջ վարսահարդար։ Հանգիստ։ Նորմալ ա, դրանով դու հաստատ շատ փող կաշխատես։ Աղջիկ երգը, սաղ քեզ մոտ կգամ, տես, իմ պո տղա ես։ Քննությունները բարեհաջող տանք, դեռ կհասնենք մենք գտնել աշխատանք, ատեստատները վերցնենք ձեռքներս ու ձեզ ասենք մենք դե բարով մնաք։ Մենակ թե չարտագաղթեք։ Դե ինչ չես Է, դե Նարեկ։ Եթե չկարողանանք մենք հայկական հարցը լուծել, այլ խնդիրներ գոնե չհարուցենք։ Գնանք բանակ, ողջ առողջ տուն գանք, ուսում, աշխատանք, մենակ թե ստեղ տունը մեր կառուցենք։ Թող մի քիչ քիչ լինի, փողը մեր գրպանի, հանուն քառօրյայում թափված արյունի։ Մենք այս երկրի հենքն ենք, զենքն ենք ու վաղվա բերքն ենք։ Տղերք, չարտագաղթենք երբեք, ասածս էս էր, վերջ։ Դե ինչ, եկավ այն պահը, երբ պիտի հրաժեշտ տանք միմյանց, մեր սիրելի ուսուցիչներին և մեր հարազատ դպրոցին ու քայլ անենք առաջ դեպի նոր կյանք։ Թող կատարվեն մեր բոլոր երազանքները, իսկ մենք չմոռանանք Նարեկի խորհուրդները, հավատարիմ մնանք մեր հայրենիքին, բարձր պահենք մեր և մեր երկրի արժանապատվությունը, կերտելով նորանոր ուղիներ։ Մեզ բարի երթ։